Անցյալների վերապատվեցավ Դիարբեքիրի Սուրբ Կիրագոս եկեղեցին, որուն շրջապագի մեջ կազմակերպվեցավ լուսանգարներու ցուցանտեսմը, որուն տասնյակ լուսանգարները կպատմեին Դիարբեքիրի հայության թարմ պատմությունը։ Սակայն կազմակերպիչ Օսման Քյոքեր խոստացավ ցուցանտեսը վերակազմակերպել ավելի հարուստ հավաքածոյով, եւ ահա դասը փետրվարին բացումը կատարվեցավ Դիարբեքիրի հայության պատմության մասին 200 լուսանգարներով ցուցանտեսին, որ ինչպես հաստատեց կազմակերպիչ Օսման Քյոքեր, թուրքերուն ուղված է թե անոնց կիցած սեպական պատմությունը ամբողջությամբ կդարբերի իրականություններեն։ Դիարբեքիրի Սուր շրջանի քաղաքապետ Աբդուլլա Դեմիրբաշ, որ ներկա գտնվեցավ պատմման առողության, ասավ, որ այս ցուցանտեսը Դիարբեքիրի անցյալը կպատմե և ջիկմենե աբակային նույն ցավերը չապրելու համար։ Աննա է վսավ, որ լուսանգարներուն մեջ են Դիարբեքիրի մշակութային այլազանությունը կսկացվի, իսկ անբանի ճարտարապետ Զաքարիա Միլդանոգլու հայտնեց, որ լուսանգարները ողջ մշակույթը և քաղաքագրթությունը կպատմեն։ Ցուցանտեսը այժմ փոխադրվել ծե բոլիս, որբեսի թուրքերն ալ իմանան, թե իրենց ծորված պատմությունը սխալ է եւ գարիք ունին իրականությունները գիտնալու։ Մինչ այդ ցուցանտեսի մաս կգազմել լուսանգարմը, որ առնված է 1908-ին Սուրբ Գիրագոս եկեղեցու մեջ կատարված բսագաթրության արարողությանը յետք։